Ողջույն։ Ալիկ մեդիայի ծառայությամբ հյուրընկալել եմ Արամ Աբรามյանին, առավոտ թերթի խմբագիր, Շամթի հերոստาวար։ Էլ ինչպես դες ներկայացնեմ, պարոն Աբรามյան։ Լրիվ հերիկան։ Էրկեիք, կանա։ Ա զուտ մենք ձեզ հետեւալ հարցով սկսել։ Դուք ձեզ հարցրել եք, թե ինչպես է լինում, եթե որ երկրի ռեկավարը, երկիրը տալիս է 4000-ից ավելի զո, 10000-ից ավելի վիրավոր կորցնում է 8000 քառակուսի կիլոմետր տարածք, միջազգայինորեն նվաստանցվում է, պարտվում է, ծնկի է գալիս, բայց նրա բնակչության 54% -ը գնում ընդդրում է հեղափոխության առաջնորդին։ Անդրությունների բնույթից է կախված։ Այսինքն, եթե ընդդրությունների ժամանակ նրա հիմնական մրցակիցը նրա Ախոյանը մի մարդ է, որը հասարակական անկալմամբ շատ ավելի ված բաները արել քան ձեր թվարկածը, ապա մարտիկ նշարի վրա դնելով նրան եւ մրցակցին այն ամենայնիվ գերադասում են նրան, որովհետեւ վախենում են, որ նու Քոչարյանը կվերադառնա եւ դա ամենակարևոր երկու գործոններից է այս ընտրությունների ժամանակ։ Ա, Բայց ձեր նշած երկուսն են կային 23 այն ուժեր եւ դաշիկներ, այսինքն 23-ի մեջ էլ չկային որ մարդիկ գնային։ Ա, Այնտեղ կային արևմտամետներ, արևելամետներ, չգիտեմ, ռուսասերներ, ռուսատյացներ, ամեն ինչ կա, էլի ինչու ինչու էդպես եղավ։ Դե մարդիկ չեն տեսնում մնացած։ Չեն տեսնում։ Ես տեսնում էի բնականաբար, ինչպես եւ դուք իեվ on tag garaparnեր, չի գիտեմ, համոզմունքներ, արժեքներ, բայց մարդիկ չեն տեսում։ Նրանք տեսնում են Նիկոլին, որը թալանչիներին հերացրեց եւ այլն, եւ այլն, եւ հիմա վերացրեց կոռուպցիան, Լավ Մարտա, ժողովրդին սիրող, ժողովրդի մասին լավ բաներ ասող եւ Կակոչարյանը։ Դա դուք հումորով եք ասում, թե լուրջ եք ասում։ Նրանք այդպես են անցալում։ Նրանք այդպես են։ Նրանք այդպես են անցալ։ Եվ Կակոչարյանը, որը ոսումա վերադառնա եւ նորից թալանի, նորից քեղեքի, նորից ստորացնի։ Այդքաններ։ Նրանց, այսինքն մեծամասնության, մեր բնակցության մեծամասնության այլ ընտրանքը դա էր։ Այո, ես տեսնում եմ եւ շատ լավա որ կան մարդիկ, որոնք տեսնում են նաեւ այս տեխնացումներին եւ այլ ալդանտրանքներ։ Այսինքն ես ես ել ասեմ, հա, որ ես շատ ուրախ եմ եւ երջանիկ եմ, որ Քոչարյանը չի ընդ վել, բայց ես շատ ցավում եմ, որ ընդ վել է Փաշինյանը։ Մենք այդքան պրիմիտիվ ժողովուրդ ենք, որ պես հանդրություն, որ պես հասարակություն, որ հենց այդ ձև ենք մտածում, մեկը талантի է, մեկը փրկիչ է ը ընդ որում չի ասի որ Փաշինյանի նկատմամբ կա ինչ որ նրան ինչ որ հանճարեղ ղեկավար են համարում չեմ կարծում այդպես է խեղճ տղայի գլխին սարկեցին այսինքն նա նա այդքան ժողովրդական է այդքան իրանցից մեկն է որ այս խեղճ ժողովրդի մի մասն է հիմա դա առանց բանաց ես չեմ կարծում որ այլ ժողովրդներ ժողովրդներ շատ ավելի ինչ որ զարգացած են։ Հիշեցնեմ, որ 33 թվականին Գերմանացի զարգացած փիլիսոփաներ եւ երារիշներ տված ժողովուրդը ընտրել էր նացիոնալ սոցիալիստներին։ Եվ երբ որ տեսնում եք, տեսնում եք հանրահավաքներ այս ժամանակվա, տասնյակ ավելի շատ մարդ էր հավաքվում, քան Նիկոլ Փաշինյանի 2018 թվականի Հիտլերի մդկով ճակուճ չեր անցնում նույնիսկ Բեռնեի, հա։ Ա, Պարոն Աբրամյան, ես նկատել եմ, որ դուք, ուրեմն, Քոչարանին տանել չեք կարողանում։ Նիկոլին էլ տանել չեք կարողանում, բայց տարբերություն եք դնում ամեն դեպքում։ Լևոն Տերպետրոսյանի նկատմամբ խորը հարգանք ունեմ, բայց քննադատում եմ։ Սերս Սարգսյանի նկատմամբ էլ կարծեք թե, եթե հարցը տամ, Ձեր Ձեր կարծիքով դուք 30 տարուց ավել անդաثار լրագրության մեջ։ Ես չգիտեմ այլ, այլ լրագրող։ Մի քանիսին կարող եմ թվել, ես է։ Որոնք 30 տարի շարունակ լրագրության մեջ են, եւ դրա մասին եմ այս հարցը տալիս։ Դուք ինչ վերաբերմունք ունեք ձեր համար ով է եղել ամենից, այսպես, ընդထունելի առաջնորդ Հայաստանի։ Դե դատելով նրանից, որ ես Ա, այս ընդդրությունների ժամանակ այնուամենայնիվ ծայնստ այն դեվեսի դերպետրոսյանին, ապա նա ավելի ընդထունել էր, քան մնացածները, բայց ես կոպիտ ասած լևոնի վկա չեմ, հա, ինչպես որ շատ ընդթունված է, որ նա միայն լավ բաները արել կամ գիտեմ, չի գիտեմ, 95-96 թվականին ընդդրությունները չի կեղծել, ինչպես որ նրա ապարտաններն են ասում, այդպես չի։ Ես բոլոր դերությունները տեսնում եմ, բայց ես տեսնում եմ նաև ինչ որ մտայնություն, ինչ որ գաղափարախոսություն, որը ձևավորվել է ուցունոտ թվականի շարժումից եւ որը այնուամենայնիվ տվել է առավելագույնը ինչ որ մենք կարողացել ենք ստանալ մեր երրորդ հանրապետության ժամանակ։ Դուք ձեր համար պարզել եք ինչու մենք պարտվեցինք այս պատերազմում, ինչներ պարտության մեր պատճառը։ Վերլուցել եք, ձեր համար գուցե չեք գրում այդ մասին, բայց հարցնում եք, չէ՞, որովհետեւ ես վստ아եմ, որ ցանկացած յուրախանչուր հայ մարդ, ով մտածող է եւ անտարբեր չէ, Անպայման անդատար ու ուղղվում է այս հարցն էլ, ինչու այսպես եղավ։ Ինչու այսպես եղավ։ Մենք ձեզ հետ լավ թեված զբաղվում ենք լարագրությամբ, հա։ Հիմա ենթադրենք, որ մեր մտքով անցնի, որ մենք կարող ենք վիրահատություն անենք։ Եվ ինչ որ մեկը թյուրիմացաբար մեծ դրա մանդատը տա։ Եվ մենք այդքան ինքնավստահ լինենք, որ կարող ենք ուրեմն այդ գործի քվերցնել եւ մոդենալ ուրեմն Հիվանդին։ Բնականաբար Հիվանդը կմնա սեղանին։ Ա Ինչ է ասածը? Անշնչացած։ Անշնչացած, այո։ Ա ինչ է ասածը? Փաշինյանը եկավ իշխանության էֆորիայի ժամանակ։ Նրան բոլորը սիրում էին, ապշտում էին, նա թվում էր թե նա է արևմուտքի կողմից անթոված Ռուսաստաններ ոչինչ, եւ նա այնքան ինքնավստահ գտնվեց, որ կարծես թե հասկանում է ինչ որ բան, հասկանում է Արտակին քաղաքականությունից եւ Ղարաբաղի հարցից։ Եվ այդքան ինքնավստահ գտնվեց, որ ոչ միայն որոշեց զգձգել այդ հարցը ինչպես որ դա անում էին Քոչարյանն ու Սերսարքսյանը, այլև որոշեց ինչ որ դուխով, ինչ որ մաչոյի կեսված կընդունել եւ ասել, որ ես ընդհանրապես մերժում եմ իմ կետից եմ սկսում եւ ես հիմա այսենս կանեմ, կանեմ Հարաբաղը, արցախը, է, եվ վերջ, եվ այն այս կանեմ Ղարաբաղը Արցախը Հայաստանն է եւ վերջ եւ այն եւ դա իհարկե Իհարկե, պատճառներից մեկն էր, որ Ադրբեջանը կարողացավ կարողաց ցանկացավ, այսինքն հարցակվել Արցախի վրա։ Մյուս պատճառը, իևի այն է, որ հեղափոխական էֆորիայի ժամանակ հարցակումներ ցոծեցին պետական կառույցների վրա եւ խորհրդարանի Ա այդ հիշում եք այդ դեպքը հա երբ որ կանչեց իր կոմնակիցներին շուտ շուտ գիշերով գիշերով կանչեց իր կոմնակիցներին եւ եկան հա դուք ասում եք պրիմիտիվ են եւ բանակի եւ գեներալների վրա եւ դատարանների վրա պետական կառույցների թուլացումը հեղապահական ինֆորիայի պատճառով ինչպես որ դա եղավ չի գիտեմ ը Ռուսաստանի Պետերվարյան հեղափոխության ժամանակ 17 թվականի, այսինքն եւ այդ էйֆորիայի ժամանակ կարևոր կարևորվեց նույն տաղանդիների բաների հարցը եւ չկարևորվեց պետական կառույցների հարցը։ Չեմ ասում որ տաղանդիներ չեն եղել, բնականաբար եղել են, բայց հարցակումներ գործել սպաների, գեներալների վրա, նվաստացնել նրանց, հերոսներին նվաստացնել եւ այլն։ Դա իհարկե ազդը նշանել է Ադրբեջանի համար, որ նա հարցակվի։ Եվ Պատերազմի ժամանակ բնականաբար ա վախթ է որ շատ հնարավոր է Ադրբեջանը կհարցակվեր, եթե այդպես շառնակվեր, եթե հարցը չլուծվեր։ Եվ Պատերազմի ժամանակ նույնպես դուլտուվեցին բազմաթիվ ցխաններ, որոնց համար Փաշինյանն իրեն մեղավոր չի համարում, ինք է իրեն համարում է մոդերատոր, ուրեմն տարբեր գեներալների միջև, բայց իրականում բնականաբար զինված ուժերի գլխավոր հրամանատարը դրա առաջին մեղավորն է պատերազմի պատճառունը։ Այսինքն դուք ասում եք, որ Փաշինյանն է թիվ 1 մեղավորը եւ պատասխանատուն։ Անշուշտ։ Այդ մեղավորներ կան, ինչպես փորձում է իշխանությունը ծวิստալ ասելով, որ դե գիտեք դեկ, ինչ կա, մեր գլխին սարկեցին, մենք ընդհանրեն 3 տարի առաջ էին գեգել, բանակ բանը կենացների մակարդակով էր ամեն ինչ արվել, մենք զենքեր չունենք եւ իրավապահ ընդամենը 3 օր պարզվեց որ մեր զենք զինամթերքը բավարարեց այս այս արթալացումներին դուք ինչպես եք վերաբերվում իհարկե իհարկե մենք ունենայինք թերություններ եւ նա ինչ աներ շարակում 3 օր բավարարեց եթե նրանք առաջին 3 օրվա ընթացքում կարողացան ուրեմն մեր հակաօդային պաշտպանության մեծ մասը խոցել, խոցել չե մենք այսինքն այդ զենքը ունեն էինք բայց կարողացան նրանք խոցել ուրեմն մենք լավ չէինք պատրաստվել այո նախորդ իշխանությունների ժամանակ էլ լավ չէինք պատրաստվել 16 թվականի ապրիլյան պատերազմը մեզ համար իշխանության համար այն ժամանակվա դաս չէղավ թե ինչպեսին կլինի Ոն պատերազմն է, հա, նոր պատերազմն է տեխնոլոգիական գերինի։ Այսինքն այդպես չի, որ ես Ձեզ տալիս եմ ավտոմատը, Ձեզ տալիս եմ ուրեմն բահիկը, գնացեք ոստ կանգնեք։ Այդպես այլևս չէր լինի։ Ուհ։ Եվ մարդիկ պետք է դա հասկանային։ Իհարկե կան նախորդ իշխանությունների մեղքը, բայց այնպես չի որ գիտեք նույն հիվանդի բան ասենք, թե ես չկարողացա վերահատություն անել սپانեցի այդ հիվանդին, բայց գիտեք այդ հիվանդին լավ չեն բուժել, նախ նախ կնում էր լավ չային բուժում, եւ գործիքները ասել այդքան էլ սուր չէին եւ այն։ Իհարկե շատ հնարավոր է։ Երբ որ դուք նայում եք այսօրվա խորհրդարանի պատկերը, կարող ենք ասել, որ ճիշտ էլ համամասնորեն պատասխանատու են այս պարտության համար։ Նիկոլ Փաշինյան՝ մոտ 70 մանդատով է պատասխանատու մեր պարտության համար, երկրորդ պատասխանատու Ռոբերտ Քոչարյանն է 20-ի մանդատով եւ երրորդ պատասխանատու Սերսարքսյանն է 7-ի քանի մանդատով։ Կարելի ասել համասությունը, կարելի ասել համասությունը, համասությունը հենց այդպեսին է, բայց ես նաև կասեի, որ պատասխանատու են նաև այն խորհրդարանական ուժերը, որոնք կային 7-րդ կոմալման ազգային ժողովում, հա, որովհետեւ Բարգավաճ Հայաստանը եւ Լուսավոր Հայաստանը նույնպես ես ընկալում եմ այնուամենայնիվ որպես իշխանություն, այսինքն որ նրանք օրենzdիր իշխանության մաս էին եւ նրանք առանձնապես մտահոգված չէին էլի այդ խնդիրներով և չէին կարողանում գոնե խոսքի մակարդակով խոչընդոտել Փաշինյանի մաչոիզմին, այս իսկ երբեմն նաև խրախուսում էին։ <hys> Իսկ դուք ինձ դես մեղավոր չեք համարում, որ մենք էլ ենք տրվում այդ անպատասխանատու հայրենասիրությանը, հայրենասիրության, ոչ միթիզականությանը, մենք էլ էինք այդ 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 արվի մեջ մտել ց, գնում pawn, եւ գնում են եւ սթապության կոչեր չենք անում։ Մենք լրագրողներս իհարկե այս մենք օրենsdիր կամ գործադիր մարմին չենք բայց մենք ունենք այլ գործիքներ խմբագրականներով վերլուծականներով ցույց տայինք որ մենք պետք է մեր ոճը մեր ճափով մեղնենք այո ես ինքն պատասխանատվությունը մեծապես գուբեմ mm -hmm. որովհետեւ ոչինչ 16 ապրիլյան պատերազմը այո ես կողմեի որ մենք կարողանանք այն ամենայինի ինչ որ մի ձևով այդ հարցը լուծենք եւ զիջումների գնով պահպանենք, քիչ զիջելով շատը պահպանենք, բայց 16 թվականի ապրիլյան պատերազմից հետո եսэл էմոցիաների մեջ անկա անկեղծօրեն ասում եւ եսэл կարծում եի դե որ այդպիսի հարևաններ ունենք երբեմն մտադրություններով նրանց հետ ընդհանրապես հնարավոր է որևէ բանի մասին պայմանավորվել եւ եթե մենք հետ քաշվենք նրանք արդյոք այդ հետ քաշvelուն ինչ որ մի միջազգային մանդատի դեպքում norից չեն հարցակվի թե չէ այո ես եเลմ այդպես մտածել Դուք պատրաստ եք այսօր հանդիպել ադրբեջանցի լրագրողների հետ զրուցել, հարցազրույց վարել, թե ոչ, թե ես ոմաճում եք որպես հայ մարդ, որ իրեն նվաստացած է զգում։ Ես դես հաղորդում եմ այն զգացողությունը, որ ես ունեմ, մարդ, որը շփվել է ադրբեջանցին հետ բավական երկար ժամանակ։ Ես եเลմ շփվել, այո, ես եเลմ շփվել, բայց ազգային նվաստացման համար թող պատասխան կրեն հիմնական մեղավորները ազգային նվաստացման եւ ես չեմ կարող ես կվարանեմ պարտվողի նվաստացողի խայտարակ եղողի կարքավիճակում հանդիպեմ առայժմ այդպես եմ մտածում իմ ցորց ընկերներին պատրաստ չեք հիմա պատրաստ չեմ պատրաստ չեմ ըհը ը պարնա բրամյան այսօրվա խորթանի падկերը երբ որ նայում ենք էլի վերադառնամ որը մամուրջն է հայտնի մանգաղն է եւ հայտնի աստղն է կարծես թե սովետական միության ժամանակներն են Կարմա ես կաս այո կայտսի բան ընդհանրապես իննուցունոթի նստոնտականներին մենք փորձեցինք դուրս գալ հա այդ սովետական մտածողությունն ու միջև վերջ երևի դուրս չեկանք եւ ձեզ ավելին ասեմ հա ինչպես են գալվում Փաշինյանը ասենք թե այս գյուղապետը Փաշինյանին չի աջակցում։ Դե Փաշինյանն էլ բռնում իրան հանում է։ Չեն ասում այն բաների, չգիտեմ, իշխանությունների բաժանում, տեղական ինքնակառավարման բան։ Եվ իշխանությունն է այդպես մտածում, եւ մեր բնակցությանն է սովետի, այսինքն նա կոլխոզի նախագահը, էս էլ ռայկոմիկ հարտողը, բնում բրնու, բռնում հանում է։ Մորջե մանգաղ եւ աստղը միանգամայն քամչի գիտեմ դատավորը սխալ սխալ որոշումներ է ընդնում։ Փաշենյանին ոչ ձեռնտու որոշումներ է 탈անջիներին ազատ արձակում եւ այլն։ Այդ դատավորին հանենք, դնենք վեթինգ անենք, լուստրացիա անենք, այդ բան են են կրթված ուրեմն Փաշենյանականներն են ասում։ Վեթինգ անենք, լուստրացիա անենք, դնենք ուրեմն ԿՊՄ հետ ինչ որ պատգամ դատավորներին, որպեսզի նրանք ընդնեն ճիշտ որոշումներ։ Պարոն Աբրամյան, ես ուզում եի հետեւյալ հարցը տալ ձեզ մեդիան ինչպես աշխատեց ընդհանրապես այս ընտրությունների ժամանակ շատերն ասում են որ այն այն ապելությունն է որ կար նաև մեդիայի պատճառով է դուք համաձայն եք դրա հետ 20% ով կամ չի գիտեմ 15% ով համաձայն մեդիան արտած արտածվում է այն ինչ արտասանում են արտաբերում են քաղաքական ուժերը եւ քաղաքական չի գիտեմ միավորները գործիչները այսինքն եթե ընդրաշավի ժամանակ ն պաշենյանը, քոչարյանը եւ սերս սարկսյանը չեն արտասանել, չեն արտասանել ուղակի սերական հայհոյանքներ, սերական հայհոյանքները ես միևնույնա չի իգրի, բայց եթե նա ասեր այն ստրի կատականք, չի գիտեմ։ Դա դու կտայի։ Ես մեք տալիս ենք եւ մենք այդ պիսով վերարտադրելով նրանց ասացները օբյեկտիվորեն նպաստում ենք, բայց իմ հերը իմ ընթերցողին առաջին հերթին հետ արկրում է այն ինչ ասում է Փաշինյանը, Քոչարյանը, ինչ նրանք ասում են այդ իրենց միտինգների ժամանակ եւ ես դա վերարտադրում եմ, ակամա ուրեմն նպաստելով նաբաստելով այսպիսի ուրեմն դիսկուրսին, որը ես չեմ ուզում, որը անցանկալի է ինձ համար եւ բազմիցս քննбаգրականներում գրել են, բայց մեդիան այնուամենैव այն հայլի է հիմնական գործոնը իշխանությանն է, որովհետեւ իշխանությունը պետք է օրինակ ցrarrայի, չէ, մի քիչ վեհանձ ընդ մի քիչ քաղաքագիրտ լինելու, որը բացարձակապես չկար եւ իհարկե ընդդիմությունը նույնպես պետք է օրինակ ցrarrայի, իսկ մենք դա արտացալում ենք։ Համաձայն եք, որ թերևս առաջին դեպքներ, եթե որ իշխանությունը չեր նաև որ հանդուրժող չէր որտեվ այն բարապաշարը որ օգտագործում էր Նիկոլ Փաշինյանը եւ քպականները դա բնորոշ է հիմնականը այսպես ասեմ դա թույլատրելի է անդիմությանը իսկ իշխանությունները չպիտի այդ բարապաշարն օգտագործեին այո բազմիցս ասվել է որ Փաշինյանը շահնակում է իրեն անկալել եթե ոչ որպես անդիմադիր դերթի խմբագիր այլ որպես անդիմադիր անդիմադիր падգամա որ եւ այս ոճը որը կա իհարկե հիմնադիրներից մեկը այս ոճի ինքն է սկսած 2008 թվականից Ինչ է կարծում Նիկոլ Փաշինյանը այդ ոչ օգտագործում է, որովհետեւե զգում է դա ազդում է հանրության վրա, թե ինքը այդպիսին է, է, է ողակի։ Շատերն ասում են, որ դե Նիկոլ Փաշինյանը նույնիսկ նրա հոգեկան նույնիսկ ներողություն եմ խնդրում, բայց պիտի սա եթերում հնչեցնեմ, նույնիսկ նրա առողջական խնդիրներն են առաջ բերում, ասելով որ դա մարտը հավասարակշիռ չի, էլի։ Դուք ինչ եք մտածում։ Միի խոմբելք ասում են, որ չէ գիտեք ինչ կար Նիկոլ Փաշինյանը շատ հաշվարդ այս ամենի ընջանում շատ ճիշտ դիտի հայ հանրության ընկալումները եւ դրանալ հենց այդ բառապաշարն է օգտագործում եւ եւ ես չեի ասի ասեի 50-50 հա պետք է պետքի moranal որ նա լրագրող է այն ժանրի լրագրող, որը սիրում է ասել սուր, վիրավորական, նվաստացուցիչ բառեր ցանկացած մարդու համար եւ դա այդ բնավորությունը նրա մոտ պահպանվել է նա իրեն չի կարողանում զսպել, եթե պետք է ասել, երբ որ տեսնում է մեծ հանդրություն եւ ողքեվորվում է ճափից դուրս շատ, բայց յուս կողմից պետք է ասել, որ նա հասկանում է թե ով է իր լսարանը, հա, եթե նա հիմա ոչ եթերային բար օգտագործեն, կզծնել բարն է օգտագործում, հա, դա իր լսարանի 100 Ну տասնյակ հազարավոր մարդկանց դա իր լսարանին դուր է գալիս եւ այդ լսարանը արձագանքում է նա հասկանում է թե ինչին է արձագանքում լսարանը Զգում ենա իհարկե իհարկե զգում է այսինքն նա մի կողմից իհարկե ճափից դուրս ոգեվորող է մյուս կողմից իհարկե կա նաեւ որոշակի հաշվարկ։ Նրա լրագրությունը դուք հավանել եք։ Նրա լրագրությունը տաղանդավոր է, անշուշտ տաղանդավոր է, եւ հետաքրքրությամբ է կարդացվում, բայց դա այն ուղղությունը չէ, որին, որը, որը ես եմ տալանում։ Լրագրության նկատմամբ։ Այո, այո։ Պարոն Աբրամյան, ես ուզում եմ հետեւյալ հարցը տալ՝ մեզ լրագրողներից Ձեզ հատկապես, որովհետեւ դուք կրկնեմ իմ լրագրության պայծառ դեմքերից է գեղալ 90-ական թվականներից, ամեն պիտակ կապցնում են, ամեն պիտակ, Լևոնական, Սերժական, Քոչարյանական, Նիկոլական։ Իրոնք մենք լավ չենք աշխատում, թե բնական է, որ այդպես էլ պիտի լինի մի հանրության մեջ, որը այդքան sevus պիտակ է ամեն ինչ նանում։ Դե հավասարակշիռ չափավոր մարդկանց միշտ Mm -hmm. դարերի ընթացքում միշտ էլបាន են անում սկսած գիտեմ Միշել Մոնտենից կամ երազ Մերդերդամցի այսինքն մարդկանց ովքեր ցանկանում են ինչ որ çapով հարթակ լինել երկու երկուսի միջև որոնք ցանկանում են եթե լրագրողի մասին է խոսքը նորմալ հարաբերություններ ունենալ թե քփականների եւ թե քոչարանականների հետ որտիսի կամoverlinevelu tager mna եւ կարողանամ ինչպես որ դուք եք ինձ կանչում ես կարողանամ նրանց կանչեմ եթե հա նրանց նրանցից հարցազրույց ծառին մարտիկ այդ մարտիկ անցկալվում են կամ որպես Համ մեքինը խփում համ մալին։ մա, Այդպես դեմի մոտ գրել։ Իմա էլ մոս է վայ մե եւ համ մեզ ասում են համնե արին եք խփում, համ մեքին եք խփում։ Ահա, այսինքն եթե ինձ հավասարապես դուր չեն գալիս Փաշենյանն ու Քոչարյանը, ես համ մեքին եմ խփում համ մալին։ Ես հավասարապես պետության տեսակետից կարծում եմ, որ երկուսն էլ վատ են։ Այսինքն եթե Քոչարյաններն էլ լինի, դա վատ կլներ լիներ դա պատկներ եւ Փաշենյանն նմնաց դա պատն է արդյոք դա նշանակում է որ ես համ մեխին եմ խփում համնալին կամ ասում են նիռիբենի նաս է գալ եւ հակառակն էլ կա ա, ճապից դուրս վառ Փաշենյանականները ասում են որ ես նախընտրական ակամպանիայի ժամանակ Քոչարյանի մունետիկն էի ճապից դուրս վառ Քոչանականները կարծում են, որ ես таки այդ ամեն այնի ուզում էին որ Փաշինյանը դառնար։ Այսինքն դա բնական է։ Պետք չէ նրա։ Դա դες հանգարում է ձեր լրագրության մեջ։ Դե առաջ, ասենք, մի 10 տարի կամ 15 տարի առաջ հանգարում էր։ Հիմա արդեն ես հասկանում եմ եւ չեմ էլ նեղանում մարդկանցից եւ ընդհանրապես ես ես ուราชեմ որ մարդիկ ինք կարթում են ինչ որ ճեվով megenabանել։ Այնու ամեն այնի չեն ազդում ձեր վրա, որովհետեւ եթե որ ձեր վրա ին վրա այլ լրագույր գրող է սկսում մենք ինքնաբերաբար ուզում ենք մի այլ բան գրենք որ մի քիչ մեղմենք և, mm. եւ դա անում ենք լրագրության հաշվին Եթե ես զգաց, եթե ես վիճակում դուք հայտնվում եք, ես աշխատում եմ դ որ չլինեմ, աշխատում եմ չլինեմ եւ աշխատում եմ հաշվի չառնել այդ ցայերեական քարտիկները, երբ որ ինչ որ մի բան եմ անում։ Մենք հայտնվել ենք մեր պատմության մի իրավիճակում, երբ որ ան հույս ենք, չունենք ապագայի ծրագիր։ Այս պայմաններում ինչ պետք է անենք մենք։ Դուք ինչ եք մտածում։ Ահա, գոսալբանակա, ես ասեմ, մարտկանց կրթելու մարտկանց ինֆորմացիա հնարավոր է շատ հաորթելու մարտկանց մակարդակը բարձրացնելու վրա պիտի աշխատենք անկախ ռեժիմից կրծության վրա պիտի աշխատենք ես կարծում եմ ես շահունակելու եմ բնականորեն լրացումը բայց կարծում եմ որ ավելի շատ պետք է դասամանդեմ դպրոցում հասարակագիտություն իմ պլաններն ասեմ հա որովհետեւ մարտիկ Ինչի նշանակում լավ քաղաքացի, այսինքն ինչ է նշանակում Բրիտանիայի լավ հպատակ լինել, դա քիչ թե շատ *}\* պարզ է։ Ինչ է նշանակում Հայաստանի լավ քաղաքացի լինել։ Դա այդքան ես իմ համար պարզ եմ, ախդրեմ։ Եթե եթե լավ քաղաքացի հայրենասեր լինելն է օրինակ, իմ համար թիվ 1 բանը, որ ես մտածել եմ իմ, որտեվ շատ եմ մտածում, դա հalq վճարում է պետությանը, թե չէ, խափում է պետությանը, թե չէ։ Իմ համար դարձրել եմ դա ես պետությանը հարց ու վճարում եմ թե ի՞նչ եմ վճարում մնացածները կենացեմ հավարում լավ քաղաքացի պիտի հայանասեր լինի ի՞նչ էլ շարակում հայանասեր այսինքն նա պիտի ցավա որ կորցրել է հողերը կամ բանը իհարկե իհարկե պիտի այ մարդիկ ցավ չեն զգում ես զգում եմ որ մեր քաղաքացիների մեծ մասը ցավ չեն զգում ինչու երիտագիտությունից Դու կզգումեք, որ 4000 զոհերը, 10000 վիրավորները, 8000 քառակուսի գոլուստը Հայաստանի քաղաքացիների մի մասի վրա չի ազդել։ Չի ազդել։ Ես զգում եմ, որ չի ազդել։ Բացարձակապես։ Որևէ թե փողոցում այս, ոչ էլ այս ընտրությունների ավարդը։ Մարդիկ ինքս չեն հարցնում այդ այդ բաների մասին։ Նրանք հարցնում են Նիկոլը կլնի թե Քոչարյանը։ Ո՞մ ծայն տան Նիկոլին թե Քոչարյանին։ Եվ դուք ինչ եք ասում։ Ոչ մեկին հոգու խորքում այնո ամենայնիվ եթե չարյած փոքրագույնի բանով ընդթրեիք ու կընդթրեիք հիմա տեսեք յենթադրել ես ես հասկանում եմ որ ձեզ տալիս եմ մի քիչ պրովոկացիոն հարցեր բայց այդ հարցերը ես ինձել եմ տալիս գիտե՞ք մենակ եմ եթե ունեմ ես եเลմ ինձ հարցնել որտեվ 23 ուժ գային ես հังից տեի եւ ես ընտրել եմ բոլորովին այլ ուժի հա բայց երբեմն ես եเลմ ինձ հարցնել լավ եթե ես երկուսը չեմ ինձ կանգնեցնում են բանի առաջ ասում են էսա ուրիշ ընտրություն չկա ինչ կանեի հա ընդանդենք երկրորդ փուլա լինում եւ մնում են այդ երկուսը այո օրինակ օրինակ ես էլ եմ այդ հարցերին տալիս տեսեք մի կողմից անպատասխանատու անհավասարակշիր անկանխատեսելի դիլետant գործից չհասկացող ինքնավստահ հայհոյող գորոս գորոս մի անձնավորություն մյուս կողմից մարդ, որը որին ես կասկածում եմ բազմաթիվ հանցագործությունների մեջ եւ որի որի իշխանության գալուց գուցե մանրը բավեմ ասում բայց อาเซม էլի որից ես, որի իշխանության գալուց ես որպես լրագրող տուրջելու եմ, տուրջելու եմ։ Ես տուրջելու եմ որպես լրագրող իր իշխանության գալուց։ Այսինքն հիմա դուք ինձ զանգել եք կանչել եք, չէ՞, իսկ եթե լինի Քոչարյանը А па дук скզբիս պետք է Վիկտոր Սողոմոնյանին զանգեիք եւ հարցեր ասեցի։ Կա՞ լի է այս թեման հիշեցնել իդեպ ասեմ։ Դուք պետք է Վիկտորին զանգից, ասեք կարելի՞ Արամ Աբրահամյանին դ contact։ Ինքը կասի՝ հա, բայց այս էսենս հարցը չտաս հանկարծ։ Իսկ եթե տայիք հետո կքանչեք ձեզ վտիք կաներ։ Այո, ես դա մանը բանը, 3 միլիոն բնակցության համար գուցե դա փոքրիկ բան է, հա, ի՞նչ կամ ձեր չի գիտեմ այդ գազ մտքներ, բայց ես դա հաշվի կառնեի։ Հետևաբար հետևաբար ուրեմն այս անպատասխանատու եւ շատ վտանգավոր անձնավորության միջև եւ այս հանցագործությունների մեջ եւ բռնապետական մեծ հակումներ ունեցող մարդուն միջև եթե ես ընտրեի, ես կընտրեի անպատասխանատուին։ Շնորհակալ եմ որ եկա ալիք մեդիայի տաղավար, հիշեցնեմ որ ես զրուցում եի Արամ Աբրաբյանի հետ շարունակեք հետևել ալիք մեդիային։